Բարեւ բոլորին։ Ես Գրիգն եմ եւ որոշների համար գուցե լավ, գուցե վատ, բայց սկսվել է նոր ուսումնական տարին, ինչի համար ես բոլորից շնորհավորում եմ եւ որոշել եմ նկարել այսպիսի տեսանյութ, որը կոչվում է 5 խորհուրդ դպրոցի համար, որոնք ձեզ կօգնեն սովորել ավելի էֆեկտիվ եւ կազմակերպված։ Ես այս տարի կարող եմ ասել, որ գնում եմ քոլեջ, երկրորդ կուրս, սովորում եմ туриզմ բաժնում, եւ այսքանով մի փոքր իմ մասին, դե ինչ, եկեք մենք սկսենք։ Ու ամենակարևոր խորհուրդը ձեզ համար ես կարող եմ ասել. ծանոթացեք առաջադրանքի բովանդակությանը մինչ այն կատարելը։ Այսինքն, երբ ձեզ տրվում է բարդ եւ ծավալուն աշխատանք, դրանցից է օրինակ կուրսային աշխատանքը, դիպլոմային աշխատանքը, քոլեջում ու ինստիտուտում, իսկ դպրոցում սովորաբար ռեֆերատը, դրանք երբ որ պետք է ուղղակի ձևքով գրել, այլ ոչ թե տպել, դրա համար պահանջվում է բավականին ժամանակ, այսինքն սկսեք այդ աշխատանքները անել այն օրվանից, երբ այն արդեն հանձնարարված է։ Եվ մի թողեք ամեն բան վերջին օրվան, որովհետև վերջին օրվան ամեն ինչ ավելի բարդ է լինում։ Եվ կարող եմ ասել, երբ տրվում է արդեն գալիս է շաբաթվա վերջը, տրվում է 2 օր արձակուրդ, դա ուրբաթը, շաբաթը, կիրակին, արեք ձեր բոլոր դասերը ուրբաթ օրվան եւ շաբաթ-կիրակի օրերը դուք կարող եք հանգստանալ եւ չանհանգստանալ դասերի նպատակով։ Իմ խորհուրդը նույնպես կարևոր է, բայց ավելի հետաքրքիր է։ Ընդլայնեք ձեր սովորած նյութի շրջանակը եւ օգտվեք տարբեր աղբյուրներից տրված դասը կամ նյութը ավելի լավ հասկանալու համար։ Օգտվեք լրացուցիչ տեղեկություններից, կարող եք այդ լրացուցիչ տեղեկությունները ձեր մոտ գրել կամ տպած ունենալ եւ դասի ընթացքում լրացնել։ Այդ լրացուցիչ նյութերը սովորաբար գնահատվում են բարձր գնահատականով։ Ես ունեմ մի դասախոս, ով միշտ բարձր է գնահատում այն ուսանողին, ով իր հետ միշտ ունենում է լրացուցիչ նյութեր։ Այնպես որ օգտվեք շատ ինտերնետից եւ գրքերից։ Երրորդ խորհուրդս. ընտրեք ձեզ համար հանգիստ առանց գադջետների։ Podcast-ում մենք սկսում ենք մեր դասընթացը առկա դասընթացով, չնայած կան դպրոցներ, որոնք արդեն անցել են օնլայն դասընթացի, բայց իմ քոլեջը սկսել է առկա դասընթացով, ու հուսով եմ մինչև մայիս էլ կմնանք առկա, ոչ թե օնլայն։ Այդ իսկ պատճառով ձեզ համար ընտրեք մոտ 30 կամ 40 րոպե եւ հանգստացեք բոլոր էլեկտրական սարքերից, անջատեք Wi-Fi-ը, անջատեք հեռախոսը եւ համակարգիչը, վերադառնանք նախորդ խորհրդից, մտնելով ինտերնետ եւ փնտրտուքի մեջ լինելով, մենք կորցնում ենք շատ ժամանակ եւ մեր աչքերի տեսողությունը, այդ իսկ պատճառով մոտ 30-40 րոպե հանգստացեք առանց ինտերնետի եւ ձեր աչքերը ու ամբողջ մարմինը կհանգստանա։ Իմ խորհուրդը՝ ընդունեք միայն էկոլոգիկ ինֆորմացիա։ Ես գիտեմ, որ հնչում է բավականին ոչ հասկանալի, դրա համար բացատրեմ։ Մենք օրվա ընթացքում թերթելով մեր բոլոր սոցիալական ցանցերը, դրանցից են օրինակ Instagram-ը, Facebook-ը եւ այլ սոցիալական ցանցերը, մենք տեսնում ենք տարբեր նորություններ, որոնք մեզ մոտ առաջացնում են զայրույթ, հուզմունք, ագրեսիա եւ այդ ինֆորմացիայի անընդհատ ընդունումը մեզ բերում է հասցնում է մի կետի, որ երբ որ մենք նստում ենք մեր դասերը կատարելու, սովորելու, մեր ուղեղը արգելակում է, մենք լինում ենք բավականին գերհոգնած եւ հարց տալով մեզ, թե մենք ինչ ենք արել օրվա ընթացքում, որ այդքան հոգնել ենք, գալիս ենք պատասխանի, որ մենք ընդհանրապես թերթել ենք Facebook-ը եւ Instagram-ը։ Այդ իսկ պատճառով ես խորհուրդ եմ տալիս շատ քիչ ժամանակ տրամադրել նորություններին եւ շատ քիչ ժամանակ տրամադրել սոցիալական ցանցերին։ Մոտ 10-ից 5 րոպեն կարող է հերիք լինել ամբողջ օրվա ընթացքում։ Եվ իմ վերջին 5-րդ խորհուրդը կարող եմ ասել. մեծացրեք ձեր սոցիալական շփումը մարդկանց հետ, շփվեք ձեր ընկերների հետ, զբոսնեք ձեր ընկերների հետ, շփվեք ձեր ընտանիքի անդամների հետ, գնացեք եւ միացեք տարբեր ակումբների, որոնք համապատասխանում են ձեր հետաքրքրություններին։ Մարդկային շփումը համեմատած օնլայնի, ես մոտ 1 տարի սովորել եմ օնլայն եւ իմ կյանքում կարող էր ամեն բան դառնալ օնլայն, բայց հավատացեք, կենթանի շփումը չի կարող փոխարինել որևէ օնլայն շփման։ Այդ իսկ պատճառով ես ձեզ խորհուրդ եմ տալիս շփվել միայն կենթանի մարդկանց հետ, այլ ոչ թե միանալ օնլայն եւ ուղղակի հարցնել ոնց են, եւ եթե լավ լինեն անջատել եւ ուղղակի օնլայն թերթել Instagram-ը, Facebook-ը, որը եւ վերադառնալով նախորդ խորհրդից կարող եմ ասել, որ հանգեցնում են գերհոգնածության։
Եվ վերջ, այսքանն էին իմ 5 կարևոր խորհուրդները եւ կարծում եմ, որ այս խորհուրդները ակտուալ էին նաեւ 2021 թվականին գրեք մեկնաբանություններին, թե որ խորհուրդն եք ուզում օգտագործել առաջին հերթին ձեր կյանքում եւ ես բոլորիս ցանկանում եմ հաջող ուսումնական տարի եւ ցտեսություն